2025-ի մայիսի 21-ին լրանում է նաև նախագահի լիազորությունների, հա, այսպես ավարտվում են ժամկետը, եւ հասկանալի է այս իրավիճակում որևէ ընտրության մասին խոսք լինել չի կարող։ Ցավոք սրտի այս առումով իշխանությունները եւս ունեն ներդրած այսպես իրենց մարդիկ տարբեր տեղերից եւ լրատվամիջոցների նաև միջոցներով մենք լսում ենք ինչպես են իրենք խոսում Արցախի պետական ինստիտուտները ՀԿ-ի վերածելու մասին, ինչ որ խմբավորումների վերածելու մասին, ինչը միանշանակ եթե ոչ 100%-ով, բայց արդեն հիմնականում անհնարին կդարձնի հետագայում ճիշտ իշխանություններ ունենալու պարագայում Արցախի վերադարձի մասին խոսելը։ Եւ մենք բնական է ոչ երեկ, ոչ մի քանի օր առաջ, այլ շատ վաղուց սկսել ենք տարբեր այսպես ճանապարհներ փնտրել, ինչպես ենք կարգավորելու այդ հարցը եւ որոշեցինք, որ դա պիտի գնանք միակ օրինական ճանապարհով։